Խաղաղությունը սիրելներ այսօր Կիրակի է եւ մեծ պահոց ոսկե շղթայի անիրավ տնտեսի մասին պատմող Կիրակին է։ Ով էր անիրավ տնտեսը, թերևս բոլորդ գիտեք եւ Սուրբ Գրքի միջոցով, Ավետարանի միջոցով էլ կարող եք կարդալ այդ պատմությունը։ Տնտես, ով ճարպիկ էր, ով խորամանկ էր, ով այս աշխարհի ելևէջումների մեջ գիտեր, թե ինչպես պիտի իրեն դրսևորի։ Շատ դեպքերում սիրելիներ մեզ քրիստոնյաներից համարում են ոչ թե խոնարհներ, այլ ուղղակի մեկ այդին խփելուց մյուս այդը տվողներ, ովքեր որևէ բան չեն հասկանում եւ միայն խելոքության մեջ կամ խեղճության մեջ ապրում են։ Երբեմն էլ լինում են մարդիկ, ովքեր ասում են, որ քրիստոնեությունը խեղճերի կրոն է, խեղճերի համար է, ուժեղ մարդը չի կարող քրիստոնյա լինել։ Չարաչար սխալվում են։ Քրիստոնեությունը ուժեղ մարդկանց համար է, զինվորների համար է, այն մարդկանց, ովքեր պատրաստ են պայքարելու, պայքարի մեջ այդ փորձություններին հաղթահարելու։ Տնտեսի այսօրվա առագը ինչքանով է առնչվում իմ խոսքերին, հիմա կասեմ ձեզ։ Տնտեսը ինքը ճարպիկ էր, այս աշխարհի ճարպիկն էր, եւ կարողացավ իր տիրոջը բավարարել իր ճարպկությամբ, որովհետեւ Տերն էլ այդպես էր մտածում։ Հիմա տեսեք, թե ինչպիսի պատկամ է ասում Տեր Իսուս Քրիստոս այս առագի վերջավորությանը Ղուկասի ավետարանի 16-րդ գլխի մեջ։ Եվ Տերը գովեց անիրավ տնտեսին, որովհետև հնարամդությամբ գործեց, քանի որ այս աշխարհի որդիներն իրենց սերնդի մեջ ավելի հնարամիտ են, քան լույսի որդիները։ Եվ ես ձեզ ասում եմ, նույնիսկ անիրավ մամոնայի ձեզ համար բարեկամներ սարկեք, որպեսզի երբ այն պակասի հավիտենական հարգերի տակ ընդունեն ձեզ։ Սիրելիներ, ինչպես որ այս աշխարհի տերերը գովում են իրենց տնտեսներին այդ խորամանկության մեջ, Տերը մեզ գովելու է մեր խորագիտության մեջ, մեր իմաստության մեջ, մեր ճիշտ քայլերի եւ արարքների մեջ։ Տնտեսի առագի օրինակը բացասական օրինակն է, որբիսի մենք դրական տարբերակը գտնենք մեր կյանքում։ Մենք էլ տնտեսներ ենք։ Տերը սպասում է, որբիսի մենք իր տված շնորներն ու ողորմությունը ճիշտ օգտագործենք այս կյանքի մեջ, ինչպես նույնիսկ մամոնայից լավ ընկերներ հանելու այդ պատկամը, որ Քրիստոս մեզ տալիս է։ Այո, մենք ունենք այդ հնարավորությունը։ Մնում է այս տնտեսի Կիրակի օրով մենք խնդրենք Աստծուն, որպեսզի մեզ իմաստություն տա։ Ոչ թե նրա համար, որ տնտեսի նման ճարպիկ լինենք, այլ որպեսզի տնտեսի նմանությամբ տրամադրված լինենք մեր տիրոջը գոհացնելու, մեր իսկ կյանքերի փրկության համար։ Այս դեպքում է միայն հնարավոր, որպես քրիստոնյաներ, զինվորներ լինել, մարտական լինել, պատրաստ լինել հաղթահարելու կյանքի դժվարությունները միայն այն բանի համար, որ մեր Տերը մեզանից գոհ լինի եւ արժանացնի մեզ մեր թագին ու պսակին, մեր հավիտենական կյանքին։ Աստված օրհնի ամենքիս։ Ամենքիս։